Երեք սրբազան, Արշակ սրբազանը դիվանապետը մեր չորրորդ սրբազան հայրն է, որը ամենայն հավանականությամբ կգնա կալանքի։ Դա մեծ ցավ է, բայց այդ ցավը պետք է մենք կարողանանք վերափոխել կամայականության եւ կամայական դրսեւորության, եւ եթե Արշակ Սրբազանի կալանավորումից հետո չտեսանք համախմբում, կլինի ընդդիմադիր դաշտում, կլինի հոգեւորական աշխարհում, բացառելով դավաճաններին։ Ի դեպ, դավաճաններն էլ թող իմանան, որ իրենք գալու է ժամանակը, որ պատժվելու են ոչ միայն Աստծու դատաստանի, այլ նաև իրենց այս ստեղծած նենգ զարթուղի ճանապարհներով դավադրությունների համար։ Եվ եթե, այո, մենք չտեսնենք այդ ամենը, ուրեմն մենք դատապարտված ենք մոտ ապագայում հայտնվել Ադրբեջանի լծի։